Եթերում մայրաքաղաք ծրագիրն է, ստուդիայում Ծովինար Գրիգորյան։ Թեմաները համառոտ։ Ջերմուխ կոյուղի ընկերության իր աշխատակիցներին Ղայբալուի ջրար ուղեկցելու խնդրանքը ռուս խաղապահները ոչ մերժում, ոչ բավարարում են։ Ինչ է կառուցվելու նախկին գյուղատնտեսական քոլեջի տեղում։ Մեր կասառույցը հալվում է դժգոհությունների թեժությունից եւ արևի ջերմությունից։ Թունավորում շմոլ գազից։ Մայրաքաղաքն է եթերում։ Պատերազմը խաթարել է Ստեփանակերտի հիմնարկ ձեռնարկությունների բնականոն աշխատանքը։ Ջերմուխ կոյուղի ընկերության 58 աշխատակիցներ, մի մասը կամավոր, մի մասը պահեստազորային, մասնակցել են ռազմական գործողություններին։ Դժբախտաբար նրանցից Վահե Ավաքյանը, իրավաբանը, զոհվել է։ Մի քանի միավոր տեխնիկա տարվել էր առաջնագից, այնպես որ ընկերություն ունեցել է նաև տեխնիկայի կորուստներ։ 185 հոգանոց կոլեկտիվից աշխատանքի էր դուրս գալիս ընդամենը 15-ը, և այդ փոքր խմբով պետք է ապահովեին մայրաքաղաքի անխափան շուրջօրյա ջրամատակարարումը պատերազմական պայմաններում։ Նրանք շուրջօրյա հերթապահում էին և արագ արձագանքում ջրագծերի վնասվելու վերաբերյալ կանչերին, չսպասելով հրետակոծության դադարելուն։ Ստեփանակերտ քաղաքը հաճախակ ելալ հրետակոծվելիս։ Գագիկ Պողոսյան, Ջերմուխ կոյուղի ընկերության տնօրեն։ Ունացանք նաև ջրատարների վթարներ, քանի որ մեր քաղաքի բազմաբանական շենքերի մի մասի ջրամատակարարումը իրականացնում է տանիքի տակով, հրետակոծություններից նաև այդ շենքերի ջրատարն են ավթարվում։ Մենք չենք սպասում, որ հրետակոծությունը ավարտվի, նոր վթարները վերացնենք, զուգահեռ աշխատանքներ իրականացնում ենք, այնքան որ Ստեփանակերտ քաղաքում 15 րոպեով գոնե ջրը դադարեցվալ չի, այսինքն շրջօրյա ջրամատակարարումը իրականացվել է պատերազմի ամբողջ ժամանակ։ Նույն պահին, նույն րոպեին մասնագետները մեկնալ ընդդեմ աշխատանքների բաշխումը կատարալ, ինչ նյութական միջոցներ պետք է ելալ տեղում իրար կողք կնքցել ու միանգամից վթարները վերացանք, որպեսզի գոնե շենքում են ապրող մարդիկ, ինչքան որ մնացել էր ապրող մարդիկ, կարողացել են ջրից օգտագործել։ Կարելի է ասել, որ այսօր ընկերությունն աշխատում է նախկին բնականոն ռիթմով։ Աշխատանքները մտել են սովորական հունի մեջ։ Այո, կարելի է ասել, ոչ թե այսօր, այլ նոյեմբերի 9-ին այդ պայմանագիրը ստորագրելուց հետո արդեն նոյեմբերի մոտ օրապես 15-ից ընկերությունը լիովին կատարում է իր հպարտականությունները։ Կրկժան թաղամասը գտնվում է մայրաքաղաքի ջրամատակարարման համակարգի առաջին գոտում։ Ջուրը մի քանի տներ չի հասնում։ 2020 թվականին այս խնդիրը պիտի լուծվեր, պատերազմը սակայն խանգարեց։ 20 թվականի երևի տարեսկզբից առաջին եռամսյակից հետո դիմաց ընկել քաղաքապետարան քաղաքաշինության նախարարության, որպեսզի այնտեղ ջրի խնդիրը կարգավորվի։ Քաղաքաշինության նախարարության մասնագետներին այդ տեղում ուսումնասիրել ենք, ինչ տարբերակներ կա ու եկալ են եզրակացության, որ 26 հենակետ է կոչվում, դեղ աղբյուրի ջրեր կա, որոշ վալավ էր այդ աղբյուրի ջրերը պիտի ջրագից անցկացնի ու հասցնվի առաջի գոտու օրվա կարգավորիչ ջրավազանը։ Քաղաքաշինության նախարարության կողմից պատվիրվալան նախագիծ շինարարին հանձնարարվալա, շինարարը աշխատանքները սկսած այլալ, իմ կարծիքով ավարտման փուլում այլալ վեր պատերազմը վրա է հասա։ Այդ աշխատանքը դադարեցված է, կարելի ճիշտ ասեմ, երբ կսկսվի, բայց իմ կարծիքով կեսա չմնալու աշխատանքները շարունակելու ավարտին հասցնին։ Մայրաքաղաքի մի քանի փողոցներում կոյուղագծեր, անձրևաջրերի հեռացման համակարգ պիտի կառուցեին, գործն աշնանը պիտի սկսեին, բայց պատերազմը վրա հասավ։ Գնումների աջակցության կենտրոնի կողմից հայտարարած այլ մրցույթ, Ստեփանակերտ քաղաքում 3 կամ էլ 4 փողոցներում նոր կոյուղագծեր կառուցելու համար, որ Ջերմուխ կոյուղի ընկերությունն էլ մասնակցել այդ մրցույթին, հաղթала սեպտեմբերի 5-ին, այլալ չքան հիշումում, այս ժամանակացույցի պիտի դեկտեմբերի 1-ին այդ աշխատանքները ավարտին հասցրածին։ Ո՞նց փողոցներ։ Չքան հիշումում Ուլուբաբյան 23, 25, 27 տների համար, այլալ
Հեքիմյան 8 բնակշենքի բնակիչների բողոքայլալ 8 բնակշենքի դիմացի ավտոտնակների հետևի պատերը խոնավանալիս նրան անձրևաջրերի պատճառով դեղ անձրևաջրերի հեռացման համակարգ պիտի կառուցվար։ Երրորդը Բարուր Սևակ փողոցից մի քանի սեփական տների էլ անձրևաջրերի հեռացման համակարգի խնդիրայինը։ Չորրորդը արդեն հիշում չունի։ Պիտի այդ գործերը սկսվեին պատերազմի պատճառով հետաձգվելա։ Դարձյալ հայտնի չէ երբ սկսվեն։ Չէ, այս պահին հայտնի չէ, քանի որ ընթացքի մեջ է ֆինանսական միջոցների քննարկումը, որ տարի է սկսված, կոնկրետ չեմ կարող ասել երբ ու միջոցով ինչ ձև պիտի այդ հարցը լուծվի։ Ստեփանակերտում կոյուղաջրերը թափվում են մի քանի ձորակներ եւ բաց հոսում շուրջ բոլոր տարածելով գարշահոտություն դառնալով վարակի հիվանդությունների աղբյուր։ Երկար տարիներ խոսում են այս մասին, փոքր քայլերով փորձում ինչ որ չափով կարգավորել հարցը, սակայն ոչինչ չի փոխվում։ Ստեփանակերտ քաղաքում ընդհանուր պիտի 7 հատ ձորակների կոլեկտոր կառուցվի 2007 թվականի նախագիծ կա կոլեկտորների կառուցման, քանի որ դա մեծ ֆինանսական ծախսերին հետակապված, այդ հարցերը զբաղում է քաղաքաշինության նախարարությունը մեզ հետ համաձայնեցնելով։ Ամեն տարի տարվա վերջին տալիս ենք Ստեփանակերտ քաղաքում ինչ աշխատանքներ ջրի եւ գոյուղու համակարգերում նկատի ունի, ինչ աշխատանքներ է պետք առաջնահերթ կատարել։ Համայնքային միջոցներով էլ որոշ աշխատանք կատարվում է։ Համայնքային միջոցներով էլ է կատարվում։ Սեւունց փողոցում է կատարվել համայնքի միջոցներով 20 թվականին օգոստոս-սեպտեմբեր ամիսներին, ինչքան հիշում եմ, Արուշանով Սեւունց փողոցներում համայնքի կողմից գոյուղագծեր են անցկացրել։ Քանի որ Ստեփանակերտ քաղաքում գոյուղագծերի հետ կապված խնդիրները շատ կա, ամեն տարվա վերջ, հաջորդ տարվա սկզբին մեր հայտը ներկայացնում ենք թե քաղաքապետարանին, թե քաղաքաշինության նախարարությանը, որպեսզի իրենց կապիտալ շինարարության ծրագրում նախատեսին վեր ջրմուղ գոյուղում։ Դուք ներկայացրել եք։ Այո։ Ձմեռն այս տարի խիստ չէ, առայժմ։ Միայն մի քանի օր առաջ է առաջյուն տեղացել, ուժեղ սառնամանիքներ եղել։ Ընկերության կողմից սպասարկվող համակարգերում ջրամատակարարման, ջրահեռացման, անձրևաջրերի հեռացման առաջացող վթարների քանակը կախված չէ եղանակային պայմաններից, ասում է տնօրենը։ Վթարները մաշվածության շինարարների կողմից ամփույթ աշխատանքի, հիմնական ամփույթ աշխատանքների հետևանքով առաջանում, ընդհանրապես հաշվարկներ չունենք, որ օրինակ ձմեռը ավելի շատ այնում վթարները, քան ամառը։ Ձմեռվա վթարները մի քիչ դժվար այնում վերականգնելը, քանի որ ցուրտ է, հիմնականում մեր խողովակները պոլիէթիլենային են, պոլիէթիլենային խողովակները նոր մերկա, որ պիտի մինիմում այսինչ աշճանի տակ լինի, վեր հնարավորինի նորմալ երակցումը, միացումը կատարվի։ Երբ Շուշին անցավ հակառակորդի վերահսկողության տակ, Ստեփանակերտի բնակիչների մի մասը զգուշանալով առողջության համար, նկատի ունենալով ենթադրյալ ինչ-ինչ ռիսկեր, նախընտրում էր խմելու ջուր գնել խանութներից։ Գիտեք, որ Ստեփանակերտը սնող գետերից մեկը Ղայբալուն հոսում է Շուշիի մոտով։ Մատակարարվող ջրի վերաբերյալ կասկածները, կարծում եմ, փառատված են։ Ստեփանակերտ քաղաքը ջրամատակարարվում է 3 գետերից՝ Թրագետը, Մեղրագետը եւ Ղայբալուի գետը։ Քաղաքի մեծ մասի ջուրը գալիս է Ղայբալուի Շուշիի ներքևետ գետից։ Այս պահին ոչ մեր, ոչ էլ ադրբեջանցուց վերահսկողության տակ Չեզոգոտի, Չեզոգոտում է գտնվում։ Մեր աշխատողները շաբաթը 2-3 անգամ տեղում կատարում են անհրաժեշտ աշխատանքները, մաքրման աշխատանքներ են դեռ կատարում, բայց հիմնականում ջրի վարակազերծման, մաքրման, պարզեցման աշխատանքները կատարում են ֆիլտր կայանը։ Մեր ֆիլտր կայանը ոնց որ միջև պատերազմը, այնպես էլ հիմի աշխատում է, շրջօրյա լաբորատորիան աշխատում է, անընդհատ անալիզները կատարվում է, Ստեփանակերտի սանիպինդ կայանի հետ համատեղ աշխատում ենք, միջև այսօր ջրի որակի հետ կապված ոչ մի խնդիր չի եղել։ Եթե հանկարծ ինչ-որ մի անհամատեղություն լինի ջրի որակի հետ կապված, իսկ ու մենք ջրամատակարարումը դադարեցնելու ենք, հետո բոլոր անհրաժեշտ աշխատանքները կատարելու ենք, որպեսզի
Պարոն Պողոսյան, երբ ձեր աշխատողները գնում են Ղայբալուի ակունք մաքրման աշխատանքներ կատարում, խաղապահների ուղեկցությամբ, դա վտանգավոր չէ։ Վտանգավոր է, բայց ուրիշ տարբերակ չունենք, պիտի անենք։ Իսկ եթե դիմեք խաղապահներին, նրանք չեն ուղեկցի։ Մենք անգամ դիմել ենք արդեն խաղապահներին, մեզ պատասխանել են, որ մեր ղեկավարների հետ կքննարկենք, բայց մինչև այսօր դրական պատասխան չկա։ Ղայբալուի ջրից են մատակարարվում այն օբյեկտները, որոնցում ռուս խաղապահներն են մնում։ Գոնե այս հանգամանքը նկատի ունենալով, կարծում եմ, նրանք պիտի ընդառաջեն ջերմուխ կոյուղի ընկերությանը և նրա աշխատողներին ուղեկցեն Ղայբալուի ջրար, որը արդեն ասվեց, գտնվում է Չեզոք գոտում։ Ստեփանակերտի բնակիչներից սեպտեմբերի 15-ից հունվարի 1-ը ժամանակահատվածի համար մատակարարված ջրի ջրահեռացման դիմաց վճար չի գանձվել։ Նոր տարվանից նրանք այդ վճարները պարտավոր են մուծել։ Ընկերությունը բնականոն գործունեության ապահովման համար բաժանորդներին խնդրում է մարել օգոստոսի 15-ից սեպտեմբերի 15-ը ժամանակահատվածի պարտքը։ Դուք լսում եք Մայրաքաղաք ծրագիրը։ Մինչև պատերազմը Ստեփանակերտի զարգացման զանազան ծրագրեր էին քննարկվում։ Մի քանի խարխուլ բնակելի շենքեր պիտի քանդվեին։ Ավտոճանապարհների ծանրաբեռնվածության նվազեցման նպատակով վերգետնյա կամ ստորգետնյա անցուղիներ պիտի կառուցվեին եւ այլը եւ այլը։ Նախատեսված էր քանդել եւ նախկին գյուղատնտեսական քոլեջի շենքը, դեղում կառուցել զբոսայգի։ Ներկայումս նշյալ շենքում քաղաքապետարանը քանդման աշխատանքներ է կատարում։ Քանդվել են տանիքը, հատակ, դուռու պատուհան, կանգուն են պատերը, դրանք նույնպես կքանդվեն, պարզ չէ։ Հնարավոր է շենքը վերափոխվի տեղահանվածներին բնակարաններով ապահովելու համար։ Ի պատասխան Մայրաքաղաք ծրագրի այս արձի փոխքաղաքապետ Սամվել Ղուլյանն ասաց, որ դեռևս հստակեցված չէ, թե ինչ օբյեկտ է կառուցվելու։ Երկար սպասված առադյունը տեղաց, սակայն մի շարք պատճառներով եւ առաջին հերթին ճանապարհներն ու մայթերը ժամանակին չմաքրելու պատճառով ձյունը վերածվեց մերկասառույցի, ավտոմեքենաների ու հետիոտնի համար վտանգավոր դարձնելով երթևեկը։ Իսկ թե ինչու ձյունը ժամանակին չի հեռացվել, քաղաքապետարանը մի շարք խոչընդոտներ է նշում, մասնավորապես փոխադրամիջոցների թվի աճ, հասանելի գումարը ստանալու համար տարբեր վայրերում քաղաքացիների հերթերի գոյացում, աշխատուժի եւ տեխնիկայի պակաս։ Մերկասառույց առաջին անգամ չէ, որ առաջանում է, այնպես որ դա չպիտի ներկայացնել որպես արտառոց մի բան։ Գրեթե միշտ էլ առաջյունից հետո համայնքային ենթակայության համապատասխան ստորաբաժանումները ի վիճակի չեն եղել ունեցած մարդկային աշխատուժով եւ տեխնիկայով գործը ժամանակին անել, իսկ սրանց պակասը պատերազմից հետո ավելի է զգացվում։ Սանմակրում կազմակերպությունն իր հնարավորություններով չի կարող հաղթահարել դժվարությունները։ Ուր են կամավորները, որ գնում էին շրջաններ և սրբատեղինների եկեղեցիների շրջապատ նախպից մաքրում, որոշ տնտեսվարող սուբյեկտներ, հիմնարկներ անգամ մուտքի դիմացը, աստիճանները չեն մաքրում ձյունից։ Ով է պարտավոր, ով չի պարտավոր, ինչու, ինչպես, այս հարցերի շուրջ չվիճենք, արդեն մեր կասարույց գրեթե չի մնացել, արևը գտացել ու իր ջերմությամբ օգնում է մեզ։ Արևը թող օգնի, բայց եկեք հույսներս դնենք մեզ վրա։ Հունվարի 25-ին Արևիկ մանկական բուժմիավորումից հաղորդում է ստացվել Արցախի Հանրապետության ոստիկանության Ստեփանակերտ քաղաքի վարչություն այն մասին, որ նույն օրը Շմոլ գազի թունավորմամբ իրենց մոտ են ընդունվել Ստեփանակերտ քաղաքի բնակիչներ 2004 թվականին ծնված ՍԳ-ն, 2007 թվականին ծնված ԱԳ-ն, 1982 թվականին ծնված ԱԻ-ն, 1983 թվականին ծնված ՍՄ-ն, 1999 թվականին ծնված ՍՄ-ն, 1985 թվականին ծնված ՄԴ-ն, 1995 թվականին ծնված ՆՄ-ն, 1998 թվականին ծնված
ԱԱՆ 1983 թվականին ծնված ԼՀ-ն 1982 թվականին ծնված ԼՋ-ն։ Ստուգման պարզվել է, որ նշված անձինք թունավորվել են հունվարի 25-ին ժամը 20-ի սահմաններում Վազգեն Սարգսյան փողոցի համար 11 շենքի բնակարաններից մեկի խոհանոցում տեղադրված ջրատաքացուցիչ կացայից արտանետված շմոլ գազից։ Ստուգմամբ զբաղվում է ոստիկանության Ստեփանակերտ քաղաքի վարչությունը։ Ավարտվեց մայրաքաղաք ծրագրի հերթական 2021 թվականի հունվարի 29-ի թողարկումը։ Հեղինակ Ծովինար Գրիգորյան, հնչյունային ռեժիսոր Պարույր Հարությունյան։